Արարատի մարզպետ Գարիկ Սարգսյանը ռեյտինգային ընտրակարգով կառաջադրվի հենց մարզում։ Նա հույս ունի, որ մարզում ընտրությունները հանգիստ կլինեն։ Ժողովուրդը շնչում է, ժողովուրդը ապրում է Արարատի մարզում։ Եղել են մարդիկ, եղել են հանրապետական կուսակցության հետ, այսօր ինչ-ինչ հանգամանքներում թողնում են, լքում են այդ կուսակցությունը։ Գարիկ Սարգսյանը հույս ունի, որ մարզում կլինի գաղափարների պայքար և ոչ թե մկանների, սակայն հայտնի է, որ մարզում այսօր դեռ որոշ ազդեցություն ունեն Հովիկ Աբրահամյանը, Արամայիս Գրիգորյանը, մարզպետին դա չի մտահոգում։ Ասեմ ավելին, այս ընտրությունները ցույց կտան, թե ով ինչ ռեյտինգ ունի։ Պարոն Սարգսյանը վստահեցնում է, որ մարզում վախի մթնոլորտ չկա, իսկ ահա կոտայքում արդեն 5 ամիս պաշտոնավարող մարզպետ Ռոմանոս Պետրոսյանը իրեն հաշիվ է տալիս, որ նախկինում իր մարզում գրեթե միանձնյա իշխանություն ուներ Գագիկ Ծառուկյանը և մարզի քվեների մեծ մասը նրանն էր։ 5 ամիսների ընթացքում իմ լիազորությունը իրացնելիս որևէ խոչընդոտի, որևէ կաշկանդումի, որևէ միջամտության փորձ նշված քաղաքական ուժի կամ գործչի կողմից չի եղել մեր մարզում։ Քաղաքացական պայմանագրով մարզպետը նույնպես առաջադրվելու է падգամավորության տեխնացու եւ վստահ է, որ լինելու է մրցունակ տեխնացու, այստեղ նրա մրցակիցը կլինի Սասուն Միքայելյանը։ Նայթ առումով որևէ մտահոգություն չկա, ավելին ասեմ, նաեւ օրենք ունի այս սահմանում, որ մինիմում մարզում պետք է առաջադրվեն նույն քաղաքական ուժից առնվազն 5 տեխնացուներ։ Այո, այդ թվում ես եւ պարոն Միքայելյանը կանք արդեն։ Շիրակի մարզպետն ընտրությունների է գնում սոցիալական լավ ցուցանիշով, այս տարի Գյումրիում 600 աշխատատեղ է բացվել, բայց չի ասի, թե շիրակցիները գոհ են։ Բողոքներ կան հիմնականում մարզում, այսպես ասեմ, դժգոհում են անհատականության խնդրի հետ կապված։ Մարզպետը կարծում է, որ շիրակցիների դժգոհություններից քաղաքացիական պայմանագրի վարկանիշը չի տուժի, մարդիկ ըմբռնող են, որ նոր իշխանությունը դեռ 5 ամսե կան է։ Մեր բնակչությունը հասկանում է եւ ընկալում է, որ այս կար ժամանակահատվածում դա անհնար է տեսակական մեծ երկար տարիների 30 տարվա կուտակված խնդիրներին լուծում տալ։ Վայոց Ձորի մարզպետը նույնպես ընտրություններում կներկայացնի քաղաքացիական պայմանագիրը, նա մարզ է գնացել հեղափոխությունն այնտեղ հասցնելու համար, առայժմ չի հասել։ Շուրջ 1 ամիս աշխատում եմ արդեն որպես մարզպետ եւ քայլերը տանում են դեպի։ Մարզպետը բացառում է, որ ինքն անձամբ վարչական ռեսուրս է կիրառելու քաղաքացական պայմանագրի եւ իր օգտին քվեներ բերելու համար։ Մեր մոտ քրեաոլի գալխիա չկա Վայոց Ձորի մարզում։ Թաղային հեղինակություններ որպես այդպեսին չկան, պատ իմաստով եւ ամեն ինչ մրցակցային կլինի։ Գեղարքունիքի մարզպետը նույնպես բացառում է վարչական ռեսուրսի կիրառումը։ Հիմա դրա կարիքն էլ չկա, մենք մեր հասարակության մեջ բավական բարձր վարկանիշ ունենք։ Գեղարքունիքցին ըստ պարոն Սանոսյանի լավ է տրամադրված հեղափոխության հանդեպ, թեպետ այնպիսի ծանր խնդիրներ է ժառանգել հին իշխանությունից։ Ծայրահեղ խնդիրներ ունենք, ծայրահեղ հարուստ, ծայրահեղ աղքատ, լավ բնակեցված խոշոր գյուղեր, սահմանամերձ գյուղեր, որոնք բնակության բավական նվազման միտումներ կան։ Իդեպ մարզպետը չի կարող ասել, թե Գեղարքունիքում ինչ հեղինակություն ունի նախկին դաշնակցական մարզպետը, բայց ենթադրում է, որ նա կառաջադրվի։